Բարեցեց իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի մանկավարժության ամբիոնի վարիչ, մանկավարժական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, հանրային խորհրդի գիտության եւ կրթության հարցերի հանձնաժողովի նախագահ Այդա Թոփուզյանին։ Շնորհակալություն Տիկին Թոփուզյան հրավերն ընդունելու համար։ Ձեզ էլ շնորհակալություն հրավիրելու համար։ Տիկին Թոփուզյան, օրեր առաջ հանրային խորհրդում բավական բուռն քննարկում տեղի ունեցավ, հա, կրկին առանցքում բարձրագույն կրթության մասին օրենքներ, որը այս տարի բավական ակտիվ քննարկվեց, սակայն որպես այդպիսին օրենք դեռ չունենք։ Ի վերջո հաջողվեց նախարարության ներկայացուցիչին համոզել հանրային խորհրդի անդամներին, որ այս օրինագիծը լավն է։ Այո, դուք իրավացի եք, դեկտեմբերի 12-ին հանրային խորհրդում մեր հանձնաժողովը, կրթության եւ գիտության հանձնաժողովը քննարկում էր բարձրագույն կրթության եւ գիտության օրենքի նախագիծը։ Ես պետք է ասեմ, որ մեկ ամիս առաջ մենք քննարկել ենք այդ նախագծի աշխատանքային փաստաթուղթը եւ պետք է արձանագրել, որ մեկ ամսվա ընթացքում բավականին հոդվածներ վերանայվել են եւ կոնկրետ մեր հանրային խորհրդի որոշ առաջարկություններ արդեն փոփոխված տեսքով ընդգրկվել են այս նախագծի օրենքի նախագծի մեջ։ Բայց պարզ է, որ դեռ նախագծի վրա պետք է աշխատել, երևի հենց այդ նկատառումով էլ նախարարությունը դրել էր հանրային քննարկման։ Մենք օգտվեցինք մեր այդ իրավունքից եւ դեկտեմբերի 12-ին քննարկումը տեղի ունեցավ։ Մասնակցում էին նախարարի խորհրդական պարոն Ղարաբեկյանը եւ բուհերի վարչության գլխավոր մասնագետ պարոն Հակոբյանը։ Քննարկումը իսկապես բուռն անցավ, որովհետև հիմնականում խոսվում էր օրենքի ամենակարևոր հոդվածների մասին, ես կասեմ։ Աշխատեմ որոշ հոդվածներ քննարկել, որտեղ 70 առաջարկություն է արվել, բայց ես կաշխատեմ ամենակարևոր հոդվածները, որոնք մեր երկրի զարգացման համար կարևորություն ունեն, որոնք ոլորտի բուհերի եւ գիտության ոլորտի համար կարևոր նշանակություն ունեն, դրանք առանձնացնեմ։ Առաջինը ես կուզենայի խոսել բակալավրում եւ մագիստրատուրայում ուսուցման տարիների մասին։ Նախագծում գրված է, որ առնվազն 3 տարի բակալավրիատում պետք է ուսանողը սովորի եւ առնվազն 1 տարի մագիստրատուրայում։ Երբ մենք քննարկեցինք, պարզ դարձավ, որ մանավանդ եթե շրջանավարտը բակալավրիատի չունի բազային կրթություն, այսինքն կոնկրետ մանկավարժական կրթություն չունի, նրան շատ դժվար կլինի պոլիտեխնիկա ավարտել եւ 1 տարվա ընթացքում ուսուցիչ դառնալ։ Մենք ունենք դրա փորձը մեր մագիստրատուրայում, այլ բուհերից բավականին շատ ուսանողներ են սովորում եւ նրանք բոլորը համարյա, բացի համալսարանի շրջանավարտներից, որոնք մեզ մոտ գալիս են մագիստրատուրա, չունեն մանկավարժական կրթություն։ 1 տարվա ընթացքում հնարավոր չէ ուսուցիչ պատրաստել։ Ինչ ենք մենք անում, փաստորեն 15 օր գնում են դպրոց պրակտիկայի եւ 1 կիսամյակ անցնում են դասավանդման մեթոդիկա, դրանով ինչպես կարելի է ուսուցիչ դառնալ։ Դրա համար մենք առաջարկեցինք, որ բակալավրիատը առնվազն պետք է 2 տարի լինի եւ ոչ թե 1 տարի։ Հաջորդը վերաբերում էր 25-րդ հոդվածին, որը շատ բուռն քննարկվեց եւ վերաբերում էր ակադեմիայի կարգավիճակին եւ ակադեմիայի գործառույթներին։ Նույնիսկ ասում էին, որ գիտությունների ակադեմիայի ինստիտուտները հնարավոր է միացվեն բուհերին։ Կա նման բան։ Նախորդ նախագծի մեջ, որը կոչվում էր աշխատանքային փաստաթուղթ, նման միտում երևում էր։ Այս անգամ այդ միտումը կարծես թե չի նկատվում, բայց այստեղ էլ գիտական կազմակերպությունները մնացել են օդից կախված։ Ինչ ստրուկտուրայի մեջ պիտի մտնեն, ով պիտի լինի նրանց աշխատանքը համակարգողը, հստակ չի գրված օրենքի նախագծում։ Բայց ես ուզում եմ ասել որոշ երկրների փորձը այդ ուղությամբ։ Ռուսաստանը, Մոլդովան, Մերձբալթյան երկրները,
Նրանք նույնպես վերացրեցին իրենց ակադեմիաները եւ այդ ինստիտուտները ծփնեցին իրենց երկրով մեկ, մի մասը միացան բուհերին եւ այսօր դարձել են լաբորատորիաներ բուհերի կառուցվածքում, մյուս մասը ծփնեցին նախարարություններով մեկ, դրանց աշխատանքը ղեկավարում էին ոչ թե գիտնականեր կամ գիտությունից հասկացող մարդիկ, այլ չինովնիկներ, արդյունքում ամբողջ իրենց գիտական ներուժը փոշիացվեց։ Եվ այսօր նրանք ձեռքով ոտք են ընկել, եթե կարելի այդպես ասել, ետ վերադարձնելու այն կառուցվածքը, որ ունեին, այլապես հասկանում են, որ գիտությունը կորցնում են։ Պաստորին մենք էլ ենք գնում այդ ճանապարհով։ Հիմա պաստորեն, եթե այս ձևով մնա, որովհետև գրված է ակադեմիան միավորում է, ինչ միավորման մասին է խոսքը, չի հասկացվում։ Մարդկանց միավորում, մարդկանց միավորում ենք, թե համախմբում ենք այդ դեպքում։ Բայց ինչևէ, պաստորեն մեր կարծիքով եւ այդ քննարկման ժամանակ այդ մտքերը հնչում էին, պետք է ոչ թե վերացնել ակադեմիայի պետական ստատուսը, կարգավիճակը, այլ հակառակը, պետք է դա փոխել, կարելի է, բայց գործառույթները եւ պարտականությունները փոխել։ Օրինակ, տեսեք, Ֆրանսիայի օրինակը եթե բերենք, դեռ 30-ական թվականներին Ֆրանսիայում ստեղծվեց, հայերեն ասեմ, որ հասկանալի լինի, ուրեմն CNRS, որը պաստորեն հետազոտությունների եւ գիտության ազգային կենտրոն է, այդպես էր կոչվում դեռ 30-ական թվականներին, 70 տարի աշխատելուց հետո այդ CNRS-ը լաբորատորիաներ ստեղծեց Ֆրանսիայի բոլոր բուհերում եւ այսօր 1000 լաբորատորիա CNRS-ի բուհում աշխատում են։ Եվ պատկերացրեք, եթե այսօր մենք խոսում ենք բուհերի գիտական բաղադրիչի մասին, այդ լաբորատորիաները կարողացան ապահովել Ֆրանսիայի բուհերի գիտական բաղադրիչը։ Գիտությունների ազգային ակադեմիան այսօր կարող է այդ CNRS-ի դերը խաղալ բուհերի համար։ Այսօր էլ 500 մոտավորապես գիտնականներ գիտությունների ազգային ակադեմիայի հաստատությունների շրջանակում աշխատում են բուհերում։ Դուք շատ լավ գիտեք, որ որոշ բուհեր համատեղ ամբիոններ ունեն գիտական հիմնարկների հետ։ Այդ ամբողջ փորձը կարելի է ներդնել, զարգացնել եւ առաջ տանել, ոչ թե փչացնել։ Ամեն ինչ կարգավորված է եւ պետք չէր։ Կարելի է, գիտեք ինչ, կարգավորված է, բայց ցավոք այստեղ ավելի շատ մենք մտածում ենք շենքը ինչպիսին է, շենքում աշխատող մարդիկ ովքեր են։ Այդ բաներից մենք պետք է ձերբազատվենք, մենք պիտի գաղափարը վերցնենք եւ գաղափարը զարգացնենք։ Տեսեք, պարադոքսալ բան է լինում մեր երկրի համար, նո այն ժամանակ սովետական միության համար, որի կազմի մեջ մենք էինք, ամենադժվար ժամանակահատվածում պատմական պատերազմի պայմաններում ստեղծում ենք ակադեմիա, իսկ հիմա, երբ մեզ պետք է զարգանալ, առաջ գնալ, կատարելագործվել, մենք դա փակում ենք և փոխանակ ուրիշների սխալների վրա սովորելու, մենք ենք նույն սխալները կրկնում։ Չգիտեմ, ես կարծում եմ, որ սա այն դեպքն է, որ չի կարելի եղածը փչացնել, որովհետև ինձ համար եւ իմ սերնդի համար, համենայն դեպս այնտեղ նստած նաեւ մարդկանց համար, որոնք տարբեր սերնդի ներկայացուցիչներ էին, ակադեմիան արժեք է եւ չի կարելի արժեքը փոշիացնել։ Վերջի վերջո յուրաքանչյուր երկրի զարգացման համար առաջինը գիտությունն է եւ հետո կրթությունը։ Ոչ բոլոր երկրները գիտության այն մակարդակն ունեն, որը մենք ունենք, ինչը մենք ուզում ենք բանանային հանրապետությունների մակարդակին իջնենք։ Առանց հետ էլ այդ մարդկանց մենք կոպեկներ ենք տալիս, ուրեմն եկեք այդ ներուժը օգտագործենք, ավելի կատարելագործենք, պայմանները ավելի լավացնենք, որ մեր երիտասարդ գիտնականները, որոնք մեկնում են եւ ուրիշ երկրներ են զարգացնում, մեր երկիրը զարգացնեն։ Դե վերջերս վարչապետը նաեւ ասաց, որ գիտնականները սուրճ խմելով են զբաղված, ինչ կասեք այս մասին։ Գիտեք ինչ, այո, գիտնականները կարող են նաև սուրճ խմել, բայց հենց իրենք գրեցին, որ այդ սուրճ խմելու ժամանակ իրենց հայտնագործությունների մի մասը տեղի է ունեցել։
Ես մի ուրիշ բան էլ եմ ուզում էստեղ բան անեմ, որ եթե գիտական հիմնարկները չկոորդինացվեն գիտնականների կողմից, շատ դժվար կլինի ընդհանրապես երկրում հիմնարար և կիրառական գիտությունների զարգացման և համակարգման գործառույթը, որովհետև միջդիսցիպլինար գիտական հետազոտությունները շատ կարևոր են, և 21-րդ դարում հենց այդ հետազոտություններն են շատ կարևորվում, դրանք գիտական ոլորտների կցման եզրերում են ծնվում, և եթե այդ հիմնարկները մենք ցրենք, ցփնենք, ուրեմն այդ գիտություններն էլ, այդ հայտնագործություններն էլ չենք կարողանա մենք ապահովել, թե մենք դրա ներուժը ունենք, և դրանով նաև մեր ռեյտինգը աշխարհում բարձրանում է և կբարձրանա։ Սա երևի գիտության հետ կապված, որ ես ուզում էի անպայման ասել և որոնց մասին մեր նիստի ժամանակ բուրըն ամենակնարկված հատվածից է նաև հայ գրականության, հայոց պատմության վերաբերյալ հարցը։ Սա դարձավ քննարկման առարկա և… Գիտեք ինչ, ոչ, չդարձավ, որովհետև այս նախագծում դրանք արդեն չկան։ Եվ եթե անկեղծ ասեմ, դրանք չպիտի էլ լինեին օրենքում։ Դրանք ենթաօրենսդրական ակտի հոդվածներ են, որոնք ըստ նախորդ աշխատանքային փաստաթղթի ուղղորդված են դեպի բուհի ղեկավարումը։ Այս բանում չկա դրանք, բայց ես կարծում եմ, որ այո, պետք է դրանք, գիտեք, իմ կարծիքով, գուցե դա հակասի մեծամասնության կարծիքին, բայց ես համարձակորեն ուզում եմ ասել, որ բուհում պետք է մասնագիտական հայերենը պարտադիր լինի։ Մնացածը դպրոցը պարտավոր է տալ, բայց այսօր, որ դպրոցը այդ մակարդակի դեռ չի կարողանում ապահովել մայրինի լեզվի մակարդակը, ուրեմն այդ դրույթները պետք է լինեն անցողիկ կամ ժամանակավոր։ Դա դպրոցի նպատակը պետք է լինի և դպրոցի գործառույթը պիտի լինի, բայց բուհում յուրաքանչյուր մասնագետ պետք է մասնագիտական հայերեն անցնի անպայման, որովհետև ամեն մասնագիտություն հայերեն ունի իր տերմինալոգիան, հասկացությունները և իր պահանջները և իր լեքսիկոնը, երեկա, եթե կարելի է այդպես ասել, ուրեմն մասնագիտական հայերենը պարտադիր պիտի լինի։ Բայց քանի որ սա վարչապետը ասում է, որ հայ գրականություն կարդալու համար ոչ թե պետք է կիբեռնետիկայի ֆակուլտետում այն դասավանդել, այլ պարզապես կարդալ, արդյոք մեկը մյուսին խանգարում է ի վերջո, եթե նույն կիբեռնետիկայի կամ բժշկագիտության կամ մեկ այլ մասնագիտության տերանձը տիրապետի նաև հայոց լեզվին, հայ գրականության, հայոց պատմությանը։ Յուրաքանչյուր անձ, որը հայ է, պետք է իմանա իր մայրենի լեզուն նախ, և պետք է իմանա իր պատմությունը, և պետք է իմանա հայ գրականությունը, և դպրոցում ամեն ինչ պետք է անել դրա համար։ Իսկ բուհում արտալսարանային աշխատանքի, օրինակ, որ բուհում այս տարի Թումանյանի կամ Կոմիտասի հոբելյաները չի նշվել, ճիշտ է, թե ոչ։ Այսինքն ուսումնական հաստատությունը, որը նաև բուհն է, չի կարող զերծ մնալ այդ բոլորից։ Եվ ուզում ես կիբեռնետիկ եղի, ուզում ես պատմաբան եղի, ուզում ես համաշխարային մասշտաբի աստղագետ եղեր, ինչպես Վիկտոր Համբարձումյանը, դու առաջին հերթին հայ ես, որովհետև դպրոցը առաջին հերթին մարդ է դաստիարակում և հայ։ Մարդ հայ, հա, երկուսը միասին է դաստիարակում, իսկ Վիկտոր Համբարձումյանը իմիջիայլոց շատ լավ հայերեն գիտեր և շատ լավ հայ գրականություն գիտեր, ես բախտ եմ ունեցել նրա հետ կազմակերպելու դասեր հեռուստատեսությամբ, այն ժամանակ մենք ավագ դպրոցականների համար քաղաքացիության դասեր կազմակերպեցինք, ինքը 5 դաս ինքն էր վարողը այդ դասերի, և չգիտեմ այ հետարքիր է կենտրոնական մեր հայկական հեռուստատեսությունը պահել է այդ իր արխիվում, թե ոչ, բայց այսօր էլ դրանք շատ արդիական կլինեն, և իսկապես հայ քաղաքացու, հայ ավագ դպրոցականի համար մեծ արժեք կունենան, եթե մեր հեռուստատեսությունը այդ դասերը դնի ու մարդիկ լսեն,
որ կտեսնեք, թե ինչ հայրենասեր էր, ինչպես էր տիրապետում հայոց լեզվին և ինչպես գիտեր հայ գրականությունը։ Վերադառնալով նախագծին, ինչ ականներ է մնացել, որոնք դեռևս կան եւ պետք է հաղթահարեն։ Ճիշտ, լավ բառ ասեցիք, ականներ, բայց ես չեմ ուզում այդպես մարդկանց վախեցնել, բայց կան դեռևս մտահոգիչ հոդվածներ։ Առաջինը, որ ես ուզում էի ասել, դա այն է, որ կառավարման խորհուրդներին է վերաբերում։ Բուհերի կառավարման խորհրդում առաջարկվում է 4, 3, 6 չափը, համամասնությունը։ Մենք առաջարկում ենք էլի 12 հոգեանոց խորհուրդ, որի 4 հոգին լիազոր մարմնի ներկայացուցիչներ լինեն, 4-ը ակադեմիական կազմի ներկայացուցիչներ, այսինքն դասախոսներ, 3-ը ուսանողներ և 1-ը որից և 1-ը գործատու, որը առաջադրում է նորից բուհը։ Այսինքն 4, 3, 5 ձևաչափը։ Այստեղ ի՞նչն էր բան, որ նախագծում առաջարկած տարբերակի մեջ ուսանողության 1 ներկայացուցիչ է լինում խորհրդում։ Այդ դեպքում մենք ինչպես կարող ենք խոսել ուսանողական ինքնավարության մասին, ընդհանրապես բուհի անկախության կամ ուսանողակենտրոնության մասին։ Երկրորդը, եթե 12 հոգու մեջ ավելի շատ լիազոր մարմնի ներկայացուցիչներն են, այսինքն դրսի մարդիկ, որոնք իհարկե չինովնիկ չպետք է լինեն, այստեղ իհարկե շատ ճիշտ են արել հեղինակները, որ դա նշում են, բայց միևնույնն է, ինչպես կարող ենք խոսել լիազոր մարմինը, այո, բայց ինչպես մենք կարող ենք խոսել ձեր ասած բուհի ինքնակառավարման կամ ինքնավարության մասին, երբ դրսից եկած մարդիկ, մարդկանց ձայները ավելի շատ են և այդ կառավարման խորհուրդները տվյալ բուհի ուսումնական հաստատության կյանքն են կառավարում և պլանավորում։ Բայց ինձ ամենաշատը ինչն էր մտահոգում, անկեղծ ասած, և ինձ հետ համաձայնվեցին հանրային խորհրդի անդամները, որ երբ որ լիազոր մարմնի անդամները ավելի շատ են լինում տվյալ խորհրդում, վտանգ կա այդ խորհուրդը քաղաքականացնելու, դրա համար ճիշտ կլինի, որ ներսի մարդկանց, ակադեմիական ներկայացուցիչները, բուհի աշխատողների չափաբաժինը ավելի շատ լինի։ Նույնը վերաբերում է 27-րդ հոդվածին, որը գիտական հիմնարկի կառավարման խորհրդի մասին է խոսքը և դրա համամասնության։ Նորից լիազոր մարմնի ներկայացուցիչներն ավելի շատ են, քան գիտական համայնքի ներկայացուցիչները, նույն վտանգն էլ այնտեղ կա, կարծում եմ։ Տիկին Թոփոզյան, հենց նախարարը, հենց իշխանության բազմաթիվ ներկայացուցիչներ շտապես ասում էին, որ պետք է բուհերը ապակաղաքական լինեն և այլն և այլն, այս դեպքում ինչու են ճիշտ հակառակը, հա, գործերը ցույց տալիս և ինչի էր հենց այս համաչափությունը ընտրվել։ Գիտեք, որտեվ ի սկզբանե կարծես թե անվստահություն է հայտնվում տվյալ գիտական հիմնարկի կամ տվյալ բուհի ուսանողա դասախոսական կազմին, ըստ երևույթին դա է պատճառը։ Դրա համար եթե փոխվի համամասնությունը, կարծում եմ ամեն ինչ տեղը կլինի և կարող ենք այլևս չմտահոգվել, մեր կարծիքով, հիմա ես չգիտեմ ինչ կլինի հետո։ Մենք առաջարկում ենք նաև, որ կառավարման խորհրդի անդամները և նախագահը այդ 31-րդ հոդվածում նշվի, որ պետք է լինեն ՀՀ քաղաքացի, որովհետև երբ խոսքը գնում է այդ կառավարման խորհրդի մասին, մեզի ցույց են դնում ամերիկյան համալսարանի հոգաբարձուների խորհուրդը, նա ուրիշ տրամաբանությամբ է կազմված և ուրիշ գործառույթներ ունի, այնտեղ ով փող ավելի շատ է տալիս, ինքն է թելադրում, այստեղ լրիվ ուրիշ տրամաբանությամբ են մեր կառավարման խորհուրդները, այնպես որ պետք չի դա բերել օրինակ և հետո վերջիվերջո ինչ է, մենք այդքան խելք չունենք, որ ինքնուրույն մեր կառավարման խորհուրդների համամասնությունը որոշենք։ Հաջորդը, որի մասին անպայման կուզենայի ասել, դա գիտության թեկնածուի և գիտության դոկտորի
մեկ աստիճան դառնալու որոշումն է, որը նույնպես մեծ արձագանք է գտել եւ բուրը քննարկվում էր։ Փաստորեն մեխանիկորեն գիտության տեխնացուն 5 տարի հետո ստանում է դոկտորի աստիճան։ Այստեղ խախտվում է գիտական աստիճանը շնորման եւ գիտական կոչումների համակարգային կապը։ Այսինքն այդ պաշտպանություն եւ այլն պետք չէ, հա՞։ Հիմա կասեմ։ Եվ դոկտորի գիտական աստիճան ստանալու մոտիվացիան։ Ինչ է ստացվում, որ մենք ունենք մեկ կոչումների մեկ աստիճան, դա գիտության դոկտորն է, մեխանիկորեն մեր ունեցած գիտության տեխնացուն 5 տարի հետո ստանում է դոկտորի աստիճան եւ էլ պետք չի որևէ գիտական նոր հարթակ փնտրել կամ գտնել, որ դոկտորի աստիճան ստանաս։ Մոտիվացիան լրիվ վերանում է։ Ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք, եթե այդքան դա պետք է մեր երկրին, ուրեմն PhD մակարդակը, այսինքն գիտության տեխնացուի մակարդակը դարձնել դոկտոր, գիտության դոկտոր, եթե դա այդքան պետք է։ Իսկ այսօրվա դոկտորները համապատասխանեցվեն հաբիլիտացված դոկտորի մակարդակին։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ նրանք, որոնք այսօր դոկտոր են, կպահպանեն իրենց դոկտորի աստիճանը, բայց պլյուս կունենան բուհում, միայն նրանք կունենան բուհում գիտամանկավարժական գործնեություն ծավալելու իրավունք։ Այսինքն, այսօրվա դոկտորները միայն կկարողանան պրոֆեսորի կոչում ստանալ եւ բուհում աշխատել որպես դասախոս։ Մնացածը կմնան PhD-ի մակարդակին, գիտության տեխնացուի մակարդակին, որտեղ մեխանիկորեն դա անել բոլորովին իմաստ չունի։ Կրկնում ենք, կրկնօրինակում ենք Եվրոպային, գուցե այս համաձայնվեն, չգիտեմ ես, գուցե այս բայցը մնա, եւ այդ դեպքում բոկը ինչ պիտի անենք, բարձրագույն որակավորման կոմիտեն։ Եվրոպայում չկա այդ բոկը։ Այդ դեպքում ինչ անենք, բոկն էլ վերացնենք։ Չգիտեմ։ Որն է ճիշտ, այստեղ։ Գիտեք, իմ կարծիքով բոկը առայժմ պետք է, որտեղ դեռ գրագողությունները շատ են, դեռ ոչ արդիական թեմաների հաստատումը շարունակվում է, ոչ բոլոր այդ գիտության տեխնացու դառնալու համար այդ աշխատանքներում նորույթ կա։ Ոչ բոլոր դոկտորականներն են նոր ուղություն ստեղծում հանրապետությունում։ Դրա համար բոկը իմ կարծիքով դեռևս պետք է, բայց ժամանակի ընթացքում նա էլ պիտի վերանա Տիկին Թոփոյանի վերջո տրամադրվածությունը, ինչպես էր նախարարության ներկայացուցիչների պատրաստակամ էին նորից գնալ փոփոխությունների։ Իրենք լսում էին, իրենք լսում էին, իրենք առաջարկեցին բոլոր մեր առաջարկությունները, որ հնչեցին, հավաքել, ըստ հոդվածների տեղադրել եւ ուղարկել։ Մենք արդեն այսօր ուղարկեցինք իրենց։ Կարծում եմ, որ պիտի որոշ բաներ փորձեցինք մենք հիմնավորել, փորձեցինք մենք ասել, փորձեցինք մեր մտահոգությունները ներկայացնել։ Հիմա չգիտեմ, որը կընդունեն, որը ոչ, բայց շատ ցավալի կլինի, եթե այն, ինչի մասին ես ասեցի, արհամարվի, չնայվի, եւ մանավանդ ակադեմիայի այդ փոշիացումը եւ այդ մտադրությունը, եթե հաշվի չառնվի։ Տիկին Թոփոյան, այսպես ասած, դուք ձեռքներդ կշտած աշխատում եք, հա, հանրային խորհրդում եւ նաեւ ձեզ նման մյուս հանրային խորհրդի անդամները։ Որոնք ժողովներն են, այո։ Ամբողջ տարին միայն հանրային խորհրդի մասին խոսվում էր, թե լավ չեն աշխատում, քիչ են աշխատում, ավելորդ կառույց է եւ այլն եւ այլն։ Ի վերջո ինչպես եք վերաբերում այս խոսակցություններին եւ այն ծավալի մեծ աշխատանքին, որը կատարվում է, ընդ որում անվճար, եթե չեմ սխալվում։ Դուք չեք սխալվում, ոչ թե ընդվորում, այլ բացարձակապես անվճար։ Հարցը նրանումն է, որ պետք է թե պետք չէ սխալ են նման մարդիկ մտածում։ Պետք է, գիտեք ինչու, բոլոր դեպքերում կողքից կարծիք է, բոլոր դեպքերում հանրային խորհրդում ոչ ընդդիմադիրներ են հավաքված եւ ոչ էլ իշխանամետներ։ Կան մարդիկ, որոնց իհարկե իշխանությունն է նշանակել, բայց միևնույնն է, քննարկման ժամանակ
չի լինում այն մթնոլորտը, որ իշխանամետը ինքը իր կարծիքները առաջ քշի ու այդ կարծիքները մյուս մասին, որոնք իշխանությունների կողմից չեն նշանակված, այլ ընտրված են հանձնաժողովներում, կարողանա պարտադրել։ Նման բաներ եղել են, փորձել են պարտադրել, բայց այնտեղ ես պիտի ասեմ, որ շատ լուրջ մարդիկ են հավաքված և մարդիկ, որոնք իրենց ոլորտում հայտնի են, իրենց ոլորտի համար մեծ աշխատանք են արել, դրանով իսկ մեր հայրենիքի համար են մեծ աշխատանք արել, և նրանց ինչ որ տեսակետ առանց հիմնավորման պարտադրելը անհնար է։ Դա մեկ, երկրորդը պետք է ասեմ, որ բոլոր հանձնաժողովները շարունակում են աշխատել։ Երրորդը, բոլոր հանձնաժողովներում նույնպես պրոֆեսիոնալներ են աշխատում, որոնք այսօր ես կասեի չինովնիկական կազմում մի քիչ պակասում են։ Այնպես որ հանրային խորհուրդը լրացնում է այն, ինչ և համակարգում է այն, ինչ խոսվում է հանրության մեջ, այն, ինչ խոսվում է տարբեր հասարակական կազմակերպությունների պատերի ներսում, այն, ինչ խոսվում է տարբեր հաստատություններում, մենք բոլոր դեպքերում ամեն մեկս մի տեղ ենք աշխատում, և մեր հաստատությունների ձայնը, մեր հանրության ձայնը, համայնքի, այո, համայնքի, հանրության ձայնը բերում ենք հանրային խորհուրդ։ Ես կարծում եմ, որ մեր երկիրը հանրային խորհրդով ավելի ուժեղ կլինի ժողովրդի ձայնը լսելու առումով, ավելի ուժեղ կլինի ժողովրդի և իշխանության կապը պահպանելու առումով, եթե մենք ճիշտ օգտագործենք հանրային խորհրդի ներուժը և ճիշտ օգտագործենք նրա գործառույթները։ Վազգեն Մանուկյանը իր հրաժարականի տեքստում ասել էր, որ խզվել է պետություն և հանրային խորհուրդ կապը, հա։ Այո, հիմա փաստորեն հիմա դեռ նույն իրավիճակում ենք։ Գիտեք ինչ, խզվել է, դա այսօրվա մասին չի խոսքը։ Կամաց-կամաց խորհրդի կազմելուց հետո, խորհրդի ստեղծվելուց հետո, կամաց-կամաց իրապես խզվում էր կապը և հիմա ավելի խորանում էր։ Դրա համար պետք չի սեպ խրել, հանրային խորհուրդը կարող է շատ լավ գործիք դառնալ ժողովուրդ իշխանություն կապը պահպանելու համար։ Մենք պիտի աշխատենք հանրային խորհուրդը զերծ թողնենք կուսակցականությունի, կուսակցականանալուց և օգտագործենք այն մարդկանց ներուժը և ցանկությունը մի բան անելու, մի բան փոխելու մեր երկիրը ավելի հզորացնելու համար։ Տիկին Թոփուզյան, Վազգեն Մանուկյանի հրաժարականից հետո թվում էր, որ այդ հրաժարականները կշարունակվեն և եղավ, հա, այդպես պետաիրավական հանձնաժողովի նախագահը։ Երկու հոգի, եթե չեմ սխալվում, այո։ Գիտեք, այստեղ շատ նոր բան եք դուք ասում, ինչպես ես բացատրեմ, որ դուք ինձ ճիշտ հասկանաք, ես երբեք ոչ մի կուսակցության մեջ չեմ մտել, մի անգամ եղել եմ կումկուսի, անդամ և ամենաբարձր պաշտոններից մեկն եմ գրավել, դրանից հետո ես ոչ մի կուսակցության անդամ չեմ եղել և չեմ հարել որևէ մեկին, ես ունեմ երկիր, ես ունեմ հայրենիք, ես նրան եմ ծառայում, կարևոր չէ վերևներում ինչ է կատարվում, բայց այստեղ թիմի հասկացողություն կա։ Հիմա մեր բոլոր հանձնաժողովներում հավաքված են պրոֆեսիոնալներ, որոնք իհարկե նույն ձևով չեն մտածում, բայց հանձնաժողովի նպատակը տարբեր կարծիքներ իրար կողք բերելն է և հասնելն է ընդհանուր կարծիքի, տվյալ հարցի և տվյալ ոլորտի համար հասկանալի և ընդունելու լինելու տեսանկյունից։ Ոչ մեկին հանձնաժողովի նախագաներին ոչ մի բան առաջարկված չի եղել, ես դա շատ պատասխանատու ձևով եմ ձեզ ասում, ոչ մեկին ոչ մի բան պարտադրված չի եղել։ Հիմա պիտի ընտրվի նախագահ, գուցե այդ նախագահը, ինչպես ասեմ, չկարողանամ ես
ասենք, այդ մարդու հետ աշխատեմ, ինչու ես այդ տեղը զբաղեցնեմ, երբ որ հանձնաժողովը չի կարողանալի արժեք աշխատել, եթե ես չկարողանամ նոր խոր ձևավորված խորհրդի հետ աշխատեմ, ես գործին վնաս կբերեմ։ Ավելի լավ է այնպիսի մարդ ընտրվի կամ լինի, որը կարողանա հարցեր լուծի խորհրդում, որը կարողանա ճիշտ հասցնել հանձնաժողովի առջև դրված հարցերը և գործերը։ Դրա համար ես չեմ ուզում հիմա ոչ մի բան ասել, ես սովորեմ աշխատելու, ինձ համար միևնույնն է, թե ովքեր կլինեն, բայց եթե զգում ես, որ դու գործույնն ես վնաս բերում, դու պետք է քաջություն ունենաս ասելու, որ գիտեք, ես էլի կմնամ խորհրդի անդամ, բայց ղեկավար չեմ ուզում լինել, որտեղ։ Իսկ եթե ճիշտ հակառակը լինի, հենց իրենք վնաս բերեն հանրային խորհրդին, օրինակ այն մեկը, ով կլինի նախագահ, եկեք ուցե մնալ պայքարել։ Գիտեք, եկեք առաջ չանցնենք, տեսնենք ինչպես կզարգանան զարգացումները, ինչպես կգնան։ Համենայն դեպս ես հակված եմ աշխատելու, բայց եթե տեսնեմ, որ իմ աշխատանքը, նորից եմ կրկնում, հանձնաժողովին և հանրային խորհրդին կարող է վնաս բերել, ուրեմն ես այդ քաջությունը ունեմ, ես կարող եմ ասել շնորհակալ եմ, ես գնացի։ Տիկին Թոփոզյան, նոր անդամներ նաև հանրային խորհրդում կան, Դանիել Իոնիսյան և մեկը Ալբերտ Ստեփանյան, ինչպես ընդունեցին հանրային խորհրդում նոր անդամների և ինչ տրամադրություններ ընդհանրապես կան։ Գիտեք, տրամադրություններ ես ժամանակ չեմ ունեցել ոչ մեկի հետ կիսվելու, մենք ամսի 12-ին իմացանք այդ մասին, որտեղ վետորն էր նշանակված, մենք հազիվ մեր այդ խորհրդի բանը հանձնաժողովի նիստը արեցինք, բայց ես իմ տրամադրվածությունը կարող եմ ասել, ցավոք ես 2-ին էլ չեմ ճանաչում որպես մարդ և որպես գործիչ, հա՞։ Այն ինչ, որ հեռուստատեսությամբ եմ տեսել, այդքանը գիտեմ, բայց դե գերևա ընթացքում, հիմա չեմ կարող ասել, գերևա ընթացքում ու կաշխատենք մենք համենայն դեպս, ով որ նախագահ լինի, կաշխատենք օգնել, իսկ եթե չստացվի կամ այդ օգնությունը պետք չլինի, ուրեմն պետք է ասել ստեսություն։ Վազգեն Մանուկյանի հրաժարականը անակնկալ էր ձեզ համար։ Գիտեք, խոսակցություններ գնում էր դրա մասին, բայց որ հաջորդ օրը պիտի անմիջապես լինի, որտեղ մենք դրա նախորդ օրը քննարկում ենք այդ մասին, ասենք պետք է հանրային խորհուրդը թե ոչ, մեր նախագահը պիտի ասենք հրաժարական տա թե ոչ, և իմ կարծիքով ավարտվեց հավաքը նրանով, որ առայժմ պետք չէ շտապել ու պետք է շարունակել։ Այո, ինձ համար անակնկալ էր հաջորդ օրը, երբ լսեցի Վերնատան մասին և տեսա, որ Վերնատունը ղեկավարում է պարոն Մանուկյանը, ինձ համար դա անակնկալ էր, գուցե մյուս անդամները գիտեին, բայց ես չգիտեի։ Տիկին Թոփոզյան, տարին մոտենում է ավարտին, ի վերջո ամփոփելով, հա, ինչ արդյունքներ ունենք այս տարվա համար, և դուք էլ նաև որպես դասախոս, մանկավարժ, արդյոք կարողացանք այս ոլորտում որևէ հաջողություններ, ձեռքբերումներ ունենալ, ավելի լավ Հայաստան ունենք այսօր։ Համենայն դեպս, եթե մենք խոսենք ուսումնական հաստատությունների մասին, բավականին գործընթացներ սկսվել են, այ թեկուզ այս օրենքի նախագիծն էլ, քանի 2 տարի առաջ, և վերջին անգամ 2 տարի առաջ նորից բարձրագույն կրթության մասին օրենքը ոլորտ դրվեց, հա, ոլորտում դրվեց։ Փաստորեն այս ընթացքում այս նախագիծը բավականին փոխվեց, շտկվեց։ Հիմա տեսնենք կառավարություն ինչպես կներկայացվի։ Ես կարծում եմ, որ ազգային ժողով էլ գնալ, եթե գնա, պետք է անպայման այնտեղ լսումներ կատարվեն և պրոֆեսիոնալներին կանչեն և քննարկեն, որովհետև ես մի քիչ մտավախություն ունեմ, որ ոչ բոլոր պատգամավորները լավ են պատկերացնում բարձրագույն ուսումնական հաստատության ոլորտը և մանավանդ գիտությունը։ Լսումները չեր խանգարի,
կողմնորոշելու, ուղղորդելու, համոզելու, բացահայտելու, հիմնավորելու համար։ Բայց նույն դասախոսների հետ հանդիպումները, քննարկումները տպավորություն էր, որ նախարարը այդքան էլ պատրաստական չէր, հա, զիջումների գնալ, անընդհատ քաղաքական աստառ էր տրվում այդ ամենին, Հոյդայի երիտասարդների այդ ակցիաները եւ այլն եւ այլն։ Ի վերջո կոմպրոմիս կգտնվի, թե ամեն դեպքում կամ պետք է մի կողմը հրաժարական տա, ինչպես պահանջում են, կամ մյուսները պարզապես աչք փակեն։ Գիտեք ինչ ումն է բանը, ես կարծում եմ, որ մենք պետք է սովորենք միմյանց լսել, մենք պետք է սովորենք միմյանց հավատալ, վստահել։ Այդ տեսեք, այս նախագծի մեջ շատ բաներ կա, որ անվստահության արդյունք են։ Եթե մենք, ով ուզում է լինենք, նախարար լինենք, դասախոս լինենք, ռեկտոր լինենք, դասախոս բան լինենք, ինչ են ասում, ուսուցիչ լինենք, մենք պետք է միմյանց լսենք և վստահենք։ Եվ լսելուց հետո պարզ է գալիս է երկրորդ բանը, իրար կարողանանք համոզենք, համոզել կարելի է միայն հիմնավորումներով։ Եթե մենք անդադար ասենք, ինչու այդ մասին նախկինում չէիք գոռում, չէիք ասում։ Գիտեք, այդ հարց չի լուծում։ Թողնենք նախկինը, մոռանանք նախկինը, եկեք այսօրվա մասին մտածենք և իրար լսենք։ Եվ գիտեք, շատ կարևոր է մեր մեծերի օրինակը երիտասարդների համար։ Եթե մենք ասում ենք, որ Հայաստանի հպարտ քաղաքացին իրավունք ունի և պետք է մասնակցի իր կյանքին վերաբերող հարցերում, որը շատ կարևոր պահանջ է, մենք պիտի դրա հնարավորությունները տանք։ Եթե այդ քաղաքացին սխալվում է, մենք պիտի իրեն լսենք, հիմնավորենք, որ ինքը սխալ է, և կոմպրոմիսի գանք։ Եթե այս բոլորը արվի, ինձ թվում է, ինչ է պատահել, ամեն ինչ էլ կարելի է հաղթահարել, և կարող ենք մենք առաջ գնալ, այո, ուղղակի մենք պիտի իրար լսենք, լսենք։ Չի կարող պատահի մի մարդը ամեն ինչ իմանա, ամեն մարդ խորհրդի կարիք ունի, ինչ պաշտոն ուզում է գրավի։ Ուրեմն, պրոֆեսիոնալներին պետք է լսել, պահանջել, որ իրենք հիմնավորեն իրենց ասածը, պահանջեն, որ համոզեն չինովնիկներին, վերջի վերջո այդ չինովնիկը հոգրակը չի ընկել, հիմա այսօր ինքն է այդտեղ նստած, ուրեմն օգնենք այդ մարդկանց, բայց չինովնիկն էլ լսել պիտի իմանա։ Տիկին Թոփուզյան, մյուս տարի ոչ միայն բարձրագույն կրթության օրենքի նախագիծն է, հա, այսպես շատ սուր ի վերջո կամ լինելու է, կամ չի լինելու, այնպես էլ նաև Ստամբուլյան կոնվենցիա և այլն և այլն, որոնք կրկին հանրային խորհրդի ուշադրության առանցքում են եղել, այս առումով ինչ ակնկալիքներ ունեք 2020-ից։ Գիտեք, այդ Ստամբուլյան կոնվենցիան, ես վախենում եմ դրանից, ինձ ճիշտ հասկացեք, ես բավականին հանդուրժող մարդ եմ և ճիշտ է մեծահասակ եմ, բայց ժամանակի շունչը զգացող մարդ եմ։ Ես համաձայն եմ, որ ամեն մարդ մի անգամ է ապրում և ինքը պիտի որոշի իր կյանքը ինչպես դասավորի, բայց այդ դասավորելը չպիտի խանգարի մյուս խմբին, որը ուրիշ կարծիք ունի այդ կյանքը դասավորելու մասին, և դա հրապարակավ չպիտի արվի։ Խնդրեմ, դու ունես այս կողմնորոշումը, խնդրեմ, եղիր այդ կողմնորոշման հեղինակը կամ այդ կողմնորոշման, այդ կողմնորոշումը թող չխանգարենք ես քո կողմնորոշումը իրացնելու, հա, եթե կարելի այդպես ասել, բայց դրանից այն կողմ, այնինչ ընտանիքին է սպառնում, իմ կարծիքով չի կարելի դրա հետ համաձայնվել, ասենք ամուսնություններ, երեխա որդի գրել և այլն, դրանք բաներ են, որոնք անմիջականորեն ազդում են մեր ազգային ավանդույթների, չասեմ մենակ, մեր ազգային ինքնության, մեր ազգային մտածելակերպի, մենտալիտետի վրա։ Իսկ եթե պարտադրեն Արևմուտքը, օրինակ ԵԽԽՎ մոնիթորինգի հանձնաժողովը վերջերս զեկույց էր հրապարակել և այնտեղ ևս արձանագրել, հա, որ Հայաստանը դեռ չի ընդունել Ստամբուլյան կոնվենցիան։
Գիտեք ինչ, մենք հնարավորություն ունենք այդ կոնվենցիայի որոշ հոդվածներ սառեցնել։ Օրինակ, ես կսառեցնեի առաջին հերթին կրթության մասին 14-րդ հոդվածը։ Գիտեք, երևի հետևել եք հանրային խորհրդի քննարկումներին, ես ուղղակի վրդովում եմ այն մարդկանց վրա, որոնք անմեղ հրեշտակի դեմքով ասում են, որ այդ եւ ընդ որում դրանց մեջ կան նաեւ լուրջ մարդիկ, օրինակ այդ Պետրոս, ինչպես էր Պետրոսի ազգանունը, չեմ հիշում, Պետրոսի մոտ բավականին լուրջ մարդիկ եկան միջազգային Պետրոս Ղազարյանի միջազգային փորձագետներ եւ միջազգային փորձ ունեցող մարդիկ, որոնք ամեղ ձայնով ասում են, որ ոչ մի մտահոգիչ եւ ոչ մի ական, ինչպես ասեմ, դժվար բան, այո, դժվար ոչ մի վտանգավոր բան այդ կոնվենցիայում չկա, անհարմար է, չի կարելի սխալ հասարակական կարծիք ձևավորել, չի կարելի սխալ գնահատական տալ, ավելի լավ է ճիշտը ասել բայցով, քան թե ասել, որ չկա, կա։ Վերցրեք, կարդացեք կրթության մասին 14-րդ հոդվածը, որը կարծես թե ոչինչ, ոչ մի վտանգավոր բան չկա, բայց երբ ասում ես, որ քո ինքնությունը հասկանալ և քո սոցիալական դերը հասկանալ, արդեն մեջը կա վտանգավոր բան։ Եթե դու աղջիկ ես, ինչ ասելա սոցիալական դեր, այսինքն աղջիկ եմ, բայց ինձ աղջիկ չեմ համարում, ինչ ա այդ։ Ընդ որում, այդ գիտելիքները մենք պարտավոր ենք տալ հանրակրթության, ընդհանրապես ներողություն, կրթության բոլոր մակարդակներում, այսինքն նախադպրոցական հիմնարկից սկսած։ Տիկին Թոփուզյան, ինչու է անընդհատ փորձարվում կրթության ոլորտ նման ծրագրերով, հա, այսպես ասած, լցնել նույն կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության շուրջ աղմուկը ողջ տարին հենց դրա մասին էր, հա, թե ինչ ներկայացում է ֆինանսավորվում, ինչ ֆիլմ է ֆինանսավորվում, ինչու հիմա, ինչու այսպես։ Գիտեք ինչու։ Դուք ի վերջո այս ոլորտում ամենաբարձր պաշտոններն եք զբաղեցրել։ Գիտեք, չի ամենաբարձրը, չէ իհարկե, բայց բարձր, այո, ճիշտ եք ասում, ես ինչ որտեղ դրա համար ամեն վարքյան ինձ մեղավոր եմ զգում, հասկանում եք, այ այդ նույն բանը կրթության բոլոր մակարդակներում դու ինչպես ես դա մտցնում, թողեք հանգիստ այդ երեխաներին ախր, թողեք այդ մարդը 18 տարեկան դառնա, հետո ինքը ինչ կորոշի, ինչ սոցիալական դեր իրեն կորոշի, կզգա, թողանի, բայց երեխաներին հանգիստ թողեք, ինչու ա դա արվում, ես ձեզ ասեմ, վերջերս մանկավարժական համալսարանը անցավ հավատարմագրում, այդ հավատարմագրման հանձնաժողովի մեջ ընդգրկված էր նաև մի արտասահմանցի փորձագետ, որը եզրակացության մեջ այսպիսի մի նախադասություն էր գրել, որ պետք է բուհում ուսանողը ինքը իրեն լավ ճանաչի, ես իհարկե բառացի չէի, իմանայի, որ այդ հարցը կտա, ես կբերեի հենց այդ նույն նախադասությունը կկարդայի, որ դուք զգայիք, ես հիմա ուղղակի այդ նախադասությունը կարծես թարգմանում եմ, որ դուք այսօր պետք է ձեր ուսանողներին սովորեցնեք բոլոր այն գիտելիքները, որոնք հետագայում ձեր հասարակությունը կփոխեն, իսկ ձեր ուսանողները կդառնան առաջնորդներ այդ բնագավառում։ Ինչ է ստացվում, որ եթե մենք Ստամբուլյան կոնվենցիայից ելնենք, որ պետք է բոլոր մակարդակներում կրթության մենք այդ գիտելիքները տանք, ուրեմն մեր ուսանողները պետք է այդ գենդերային գիտելիքները լավ իմանան եւ ոչ միայն լավ իմանան, այլ նաեւ փոխանցեն, որտեղ ուսուցիչ են դառնալու, փոխանցեն սերունդներին, որպեսզի մեր հասարակությունը փոխվի, բայց այն ձևով է գրված, որ դու հետո ես գլխի ընկնում, ինչ ասում։ Կարողանալու ենք դեմն առնել այս, չգիտեմ ես, համենայն դեպս չի կարելի լռել, համենայն դեպս ես էլ եմ ասում, թող ընդունեն միայն այն հոդվածները, որոնք վերաբերում են բռնությանը, ով է օրինակ հանրապետությունում բռնությանը կողմ, ես չեմ կարծում, որ մեր հանրապետությունում կա մի մարդ, որը բռնությանը կողմ լինի, ես չեմ հավատում դրան,
Ուրեմն եկեք սառեցնենք այդ հոդվածները։ Ես այդպես եմ կարծում, չգիտեմ։ Հարցազրույց ավարտենք ուրախ նոտայով։ Շուտով ամանոր է, դուք ինչպես եք պատրաստվում նշել ամանորը։ Վարչապետը եւ իր տիկին առաջարկում են ստեղաններից հրաժարվել եւ հանրապետության հրապարակում տոնածառի շուրջ նշել միասին։ Ինչու՞ չէ, դա էլ է տարբերակ, բայց ես օրինակ դա ընտանեկան տոն է ինձ համար, գուցե իմ սերնդի համար էլ ընտանեկան տոն է։ Եվ առաջին հերթին մենք երևի 12-ին ընտանիքում կնշենք, իսկ հետո կարելի նաև հրապարակ իջնել, ինչու՞ չէ։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Սիրում ենք այս գարեջուրը։